որ Սասուն Բադոյանի հետ, պարոն Բադոյան Պաստորեն հաջակցություն տիկինգայանեի գեղարքունիքի մարզից այսօր եկել եք այստեղ, ինչպես եք նախ գնահատում իշխանությունների այն պահվածքը, որ շարունակ թիրախավորում են 44 օրյա պատերազմում զոհված ինձարայողների հարազատներին, սա նման մի օրինակ է։ Ուրեմն ասեմ ձեզ, իրականությունը իմ պատկերացման բանն է, որ փորձում են զոհված ինձարայողների ծնողներին վարքաբեկել, այստեղ խնդիր է ոչ թե անատ վերաբերմունքն է Գայանեի նկատմամբ, այս սա վերաբերմունք է որդեկորույս ծնողների նկատմամբ, ուզում են իրենց քայլով ցույց տալ, որ որդեկորույս ծնողները խախտում են օրենքը, բայց մենք որդիների կան չեկայով մեր կարգախոսներ, օրինականություն, հայրենասիրություն և պաշտպանություն բանակին, մենք կորցրել ենք մեր թանկագինը, փորձում ենք մեր քայլերով այնպես անել, որ հետագա կորուստներ չլինի։ Այսինքն դուք դիտարկում եք սա որպես նաև ճնշման միջոց, որպեսզի ծնողները լռեն, այլևս չխոսեն, որ ձեր շարքերը, այսպես ասեմ, չհամալրվեն հանկարծ։ Այո, այո, հիմա ըստ լուրերի, հա, սոցիալական ցանցերով լուրերի նայելով ուսումնասիրելով գալիս է սան եզրակացության, որ սա միտումնավոր գործ է։ Նախ ես ուզում եմ այս փաստի արդյունքը մեղադրել թիկնազորին, ինչպես ժամանակին մեղադրեցին, որ վարչապետի ընտանիքին բազմաթիվ թիկնապահեր են ուղեկցում, վարչապետը ելույթ ունեցա, բացատրեց, որ օրենքով սահմանված կարգով վարչապետի ընտանիքին հասնում է թիկնազոր, այո, թող հասնի, և այդ ժամանակ ուր էր թիկնազորը, պարտավոր էր թիկնազորը կողքին լինել և արգելել։ Երկրորդը, օգտագործվել է ծնողների էմոցիան, հա, դատավարությունից հետո էմոցիաներով ծնողները դուրս են եկել և օգտագործելով էմոցիան բերել են այս իրավիճակին, բայց ձայնագրություններ կան, որը սոցիալական ցանցերում կա, այնտեղ պարզ երևում է, որ Աշոտը զրուցում է Տիկինգայանի հետ, իրար հետ որոշում են նստել մեքենան, և այնտեղ Տիկինգայանը նշում է, որ ոչ մեկը չգա, մենք նույնիսկ նշում է տղամարդավարի, իրար հետ զրուցենք, և միասին նստում են մեքենա և շարժում են։ Հիմա թե ընթացքում ինչա տեղ ունեցել մենք, ես կոնկրետ ինֆորմացիա չունեմ, այստեղ թիկնազորն է մեղավոր։ Եթե իսկ միտում տեսնում եք, որ Աշոտ Փաշինյանը այդ պահին, հենց այդ ժամին եղել է այնտեղ, որտեղ եղել են 44 օրյա պատերազմ զոհված ինձարայողների հարազատները։ Այո, ինչ գործուներ այդ պահին Աշոտ Փաշինյանն այդտեղ, այնտեղ ասում են, որ իրենց բակնա և այնտեղ ման են գալիս, մենք վաղուց գիտենք, որ այդ բակում իրենք չեն ապրում, իրենք ապրում են կառավարական տանը և դա իրենց նախկին բնակարանի բակն է, դա այդ փաստը օգտագործում են, բայց բակի տարածքը շատ մեծ է, բոլորս էլ գիտենք բակի ինչքան մեծ է, և ճանապարհի եզրին կա մայթ, հա, հետիոտի համար նախատեսված մայթ, որտեղ հետիոտը գնում գալիս են, դատարանի բակը շատ մեծ է, նույն ժամին, նույն պահին այդտեղ գտնվելը ինչ է նշանակում, այս հարցին թող պատասխանեմ, թող պատասխանեն այն հարցին, ինչու թիկնազորը չի միջամտել։ Ինչպես է ստացվում, որ երբ ծնողներին եռաբլուրում քաշքշում են, բռնի ուժ են կիրառում, որևէ մեկը պատասխանատվության չի ենթարկվում, իսկ այս պարագայում, երբ որ չկա առևանգման ապացույց ըստ էության, միայն ցուցմունքն է, դիկինգայանեն ձերբակալված։ Այդ հարցը տվեք օրինապահ մարմիններին, ընդհակառակը եռաբլուրից հետո ծնողներին են դատի տվել, որ ոստիկանությանը վիրավորել են, հա, ոստիկանության հրամանին չեն ենթարկվել, փորձում են իրենց կատարած վատ արարքը պատասխան վերցնել ծնողներից, բայց դա այդպես չէ, ամեն ինչ այսօր տեխնիկաները ենքան են զարգացած, որ ֆիքսվում է հեռախոսներով, ամեն ինչը նկարվում է, և վերցնելով սոցիալական ցանցերում նյութերը ցանկացած մարդ տեսնում է, գնահատական է տալիս։ Ինչ եք ի վերջո անելու, հա, այսպես ծնողները ինչ են անում։ Մենք այստեղ մենք հասկանում ենք, որ օրենք է, գործող օրենք է, մենք ոչինչ չենք կարող անել, մենք ուղղակի ցույց ենք տալիս, որ աջակցում ենք մեր բախտակից ընկերներին, աջակցում ենք, և մենք ՀԿ-ի սահմաններում մեր կարգախոսն է հայրենասիրություն, օրինականություն և ոչ թե տերորիզմ, ընդհանրապես ուզում են վարքաբեկել, իրանք վախ ունեն իրենց մեջ, իրենք վախենում են, որ բորդի կորցրած ծնող է, իրենք քայլերով գնալու են առաջ, իրենք չեն կաշառվելու, իրենց պաշտոններով չեն կարող զարմացնել, մեզանից մեր ամենաթանկագինը վերցրել են, հիմա փորձում են ամեկ իրան օրինական լծակներով միջամտում են, ծնողները բողոքում են, որ արդեն իրանց գործերի մեջ են քիթ խոթում, փորձում են ուժային կարուսներ ինչ-որ
մի ձևի ազդել, ինչ-որ մի անակնկալի բերել, ինչ-որ մի տեղ խեղճացնել, բայց իրենք չեն հասկանում, որ մենք այն գլխից արդեն կոտրված ենք, խեղճացված ենք, մենք ամենաթանկը տվել ենք այս երկրին, իրանք մեզանից էլ ոչինչ չունեն խլելու արժեքավոր, որ ավելի արժեքավոր կլինի։ Այո, մեր զավակները որպես հերոսներ գնացել են, այս երկիրը մնալու չէ, բոլորս էլ գնալու ենք այս աշխարհից, անունները մնալու են։ Այսօր ժամանակը կանցնի, այս կառավարությունից առաջ էլ է կառավարություն եղել, իրանցից առաջ էլ է եղել, բայց գնալու են իրանք, իրանք այս կյանքից էլ են հեռանալու, բայց իրենց թողած անունը հավերժ կմնա իրենց։ Շնորհակալ ենք։ Հարված